Ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը հունիսի 8-ին ընդունել է Հայաստանի Հանրապետությունում Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Վիկտոր Ռիխտերին։ Ողջունելով հյուրին, Վահե Ղազարյանը բարձր է գնահատել երկու երկրների միջև ձևավորված երկկողմ արդյունավետ համագործակցությունը, նաև անդրադարձել է սերտ համագործակցությանը, որը իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի խողովակներով, ինչպես նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետության ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության կապի սպայի միջոցով։ Անդրադառնալով Հայաստանում ապաստան հայցողների համար նոր կենտրոնի կառուցման աշխատանքներին, նախարարը շնորհակալություն է հայտնել Գերմանիայի Դաշնային Հանրապետությանը կացարանի կառուցման նպատակով տրամադրված ֆինանսական աջակցության համար, նշելով, որ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարությունը գտնվում է բարեփոխումների կարևոր փուլում, Վահե Ղազարյանը իդեմս Եվրոպական Միության հատուկ շնորհակալություն է հայտնել միջազգային գործընկերներին բազմակողմանի աջակցություն ցուցաբերելու համար։ Վիկտոր Ռիխտերը շնորհակալություն է հայտնել ջերմ ընդունելության համար, նա մասնավորապես կարևորել է միգրացիոն և այլ ուղղություններով ձևավորված համագործակցությունը։ Քննարկվել է նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետության հետ միգրացիոն գործընկերության համաձայնագիր կնքելու հնարավորության հարցը։ Կողմերը պատրաստակամություն են հայտնել շարունակելու և ամրապնդելու երկկողմ արդյունավետ համագործակցությունը։ Կայացել է ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ձևավորման հարցերով աշխատանքային խմբի նիստը ներքին գործերի նախարարի տեղակալ Արփինե Սարգսյանի համակարգմամբ։ Նիստի շրջանակներում փոխնախարար Սարգսյանը նշել է, որ ներքին գործերի նախարարությունում մշակվել է ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ձևավորման հայեցակարգի առաջին տարբերակը, որը պետք է աշխատանքային խմբի կողմից վերջնականացվի և հավակնի դառնալու օրենսդրական նախաձեռնության հիմքը։ Սարգսյանը կարևորել է այն, որ ոստիկանության կրթահամալիրի և ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայի միավորման արդյունքում ձևավորվող նոր կրթահամալիրը կենտրոնանալու է բացառապես հանրության արդյունավետ ծառայություն մատուցող պրոֆեսիոնալ բարևարք ծառայող պատրաստելու և վերապատրաստելու վրա։ Նա ընդգծել է, որ որքան էլ անվիճելի է կրթահամալիրում ուսումնառություն ստացած և օրինակ իրավաբանի որակավորում ունեցող կադրերի բարձր որակը, այդուհանդերձ պետք է հստակ լինի, որ նոր ու ձևավորող պրոֆիլային կրթահամալիրը պարզապես իրավաբան կամ տնտեսագետ պատրաստող կառույց չի կարող լինել և պետք է միտված լինի բացառապես ներքին գործերի նախարարության ենթակայության տակ գտնվող ծառայությունների կադրային պահանջարկը բավարարելուն, հետևապես լուծումները հենվում են հենց այդ տրամաբանության վրա։ Փոխնախարար Սարգսյանը նշել է, որ հարցի առնչությամբ քննարկումներ են տեղի ունեցել նաև կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության գործընկերների հետ, հայեցակարգային լուծումները կրթության ոլորտի ընդհանուր քաղաքականությանը համահունչ առաջ տանելու նպատակով։ Հայեցակարգի առաջին տարբերակի շրջանակներում առանձին բաժիններով անդրադարձ է կատարվել նաև ներքին գործերի նախարարության կրթահամալիրի կադրային քաղաքականության, ներքին գործերի նախարարության կրթահամալիրի կառուցվածքին, ներքին գործերի նախարարության կրթահամալիրի կողմից կրթության գործընթացի կազմակերպմանը, ոստիկան, փրկարար և ճգնաժամային կառավարման ոլորտի համար բազային կուրսի ներդրմանը, ներքին գործերի նախարարության կրթահամալիրի շենքային պայմաններին կրթական բարենպաստ միջավայր ձևավորելու նպատակով։ Աշխատանքային խումբը քննարկել է նաև կարճաժամկետ, միջնաժամկետ և երկարաժամկետ պլանում ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ձևավորմանը միտված քայլերի հաջորդականությունը։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել մինչև հուլիսի 2-րդ տասնօրյակը վերջնականացնել ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ձևավորման հայեցակարգը, ապա ձեռնամուխ լինել օրենսդրական փաթեթի մշակման աշխատանքներին։ Ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանը հունիսի 8-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության փորձագիտական վարչությունում էր։ Նախարարի տեղակալը նախ ցանոթացել է վարչության տեխնիկական հնարավորություններին, ապա անցեկացրել օպերատիվ խորհրդակցություն։ Կարևորելով վարչության դերը ժամանակակից հանցագործությունների բացահայտման գործում, Դավիթ Համբարյանն ընդգծեց, որ ստորաբաժանման տեխնիկական հագեցվածությունն ու անձնակազմի մասնագիտական պատրաստվածությունը նախարարության առաջնահերթությունների շարքում են։ Դրան շարունակական կատարելագործումն ու թարմացումը կարևոր են ժամանակակից աշխարհում նոր մեթոդաբանությամբ իրականացվող հանցագործությունների դեմ պայքարի արդյունավետ կազմակերպման համար։ Մասնավորապես քննարկվեցին նաև փորձաքրեագիտական վարչության փաստաթղթերի տեխնիկա-քրեագիտական և ձեռագրաբանական հետազոտությունների բաժանմունքի իրականացրած աշխատանքները, փաստաթղթերի տեխնիկական հետազոտությունների ոլորտում առկա խնդիրներն ու դրանց լուծման ուղիները։ Քննարկվող հարցերի մասին խոսեց ներքին գործերի նախարարության ոստիկանության փորձաքրեագիտական վարչության պետ, ոստիկանության գնդապետ Լորիկ Սաֆարյանը։ Ամփոփելով խորհրդակցությունը ներքին գործերի նախարարի տեղակալ Դավիթ Համբարյանն առանձնացրեց առաջիկա անելիքները և հանձնարարեց հետամուտ լինել համապատասխան սարքավորումների ձեռքբերման գործընթացի կազմակերպմանը, ակտիվացնել համագործակցությունը գործընկերների հետ փաստաթղթերի նմուշօրինակների միասնական հավաքածուն թարմացնելու համար։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև ներքին գործերի նախարարությունում իրականացվող բարեփոխումներին վերաբերող հարցեր։
Իջևանի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկությունն իրացրին մայիսի 30-ին։ Երեկոյան ժամը 7-ի սահմաններում Իջևանի Երևանյան փողոցում հայտնաբերվեց թմրանյութ պայելու կասկածանքով ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց Իջևանցի 19-ամյա մի երիտասարդ։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց դեղնականաչավուն զանգվածով թղթեփաթեթ։ Երիտասարդը հայտնեց, որ փաթեթում թմրանյութ է, կանեփն էլ ինքն է քաղել, վայրաշ թփերից անձնական օգտագործման համար նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մասիսի քրեական հետախույզները ստացել էին տեղեկություն, որ Արբատ գյուղի բնակիչ 49-ամյա մի տղամարդ ընհամեր ցողամասում կանեփե աճեցնում։ Տեղեկությունը ստուգելու համար ոստիկաններն այցելեցին Արբատ։ Տանտիրոջ թույլտվությամբ ոստիկանները ցողամասում հայտնաբերեցին կանեփի 12 թուփ։ Մասիսի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում կատարված զննությամբ տնամերձ ցողամասի տեսանելի վայրում հայտնաբերվեց նաև չորացված զանգված։ Ըստ տանտիրոջ, բույսերը մշակել եւ թմրամիջոց է պատրաստել ինքը անձամբ օգտագործելու համար, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 29-ի երեկոյան ժամը 9-ին ոստիկանություն զանգարած անայտ քաղաքացին հայտնել էր, որ Տավուշի մարզի վերին ծաղկավան գյուղի մի բնակչի մոտ նկատել է ատրճանակ և մտավախություն ունի, որ այն կարող է կիրառել։ Արագ արձագանքման և հնարավոր հետևանքները կանխելու համար հաղորդումը փոխանցվեց նաև տարածքում ծառայություն իրականացնող Տավուշի պարեկներին։ Պարեկները արագ հասան նշված հասցեց, սակայն տանը մարդ չկար։ Կարճ փնտրտուքից հետո գյուղի մեկ այլ փողոցում պարեկներն այնուամենայնիվ գտան 85-ամյա զինված ծերունուն։ Նրա մոտ հայտնաբերվեց թմբուկավոր ատրճանակ լիցքավոր 8 փամփուշտով։ Տոզ մոդելի եւս 49 փամփուշտ կար նրա գրպանում։ 85-ամյա տղամարդը հայտնեց, որ զենքն ու զինամթերքը իրենն են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։